հաճախված եմ շեղվել այսօրվա այս պահին քննարկվող օրակարգից եւ հանդես գալ հետեւյալ հայտարարությամբ։ Ադրբեջանը շարունակում է Հայաստանի հետ սահմանին սադրիչ եւ ագրեսիվ գործողություններ իրականացնելու քաղաքականությունը։ Ինչպես հայտարարել է Հայաստանի Հանրապետության անվտանգության խորհուրդը, նոյեմբերի 14-ին Հայաստան-Ադրբեջան սահմանի արևելյան տեղամասերից մեկում ադրբեջանական զինված ուժերը զինտեխնիկայի աջակցությամբ ներխուժել են Հայաստանի Հանրապետության տարածք։ Բանակցությունների արդյունքում զինտեխնիկան և զորքերի մեծ մասը ետ են քաշվել, բայց հայկական կողմը ունեցել է դիրքային կորուստներ։ Տեղի ունեցածի արդյունքում վերնշված հատվածում Ադրբեջանը ամրապնդել է սույն թվականի մայիսի 12-ին տեղի ունեցած Հայաստանի Հանրապետության տարածք ապօրինի ներթափանցման արդյունքում ունեցած ներկայությունը։ Մայիսի 12-ի ներթափանցումից հետո Ադրբեջանը օկուպացիայի ներքո է պահում Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի շուրջ 41 քառակուսի կիլոմետր տարածք շուրջ 11 տեղամասերում։ Ադրբեջանի իշխանությունները հանդես են գալիս Հայաստանի նկատմամբ ագրեսիվ հայտարարություններով, ըստ էության նորանոր տարածքային և անվտանգային սպառնալիքներ ստեղծելով Հայաստանի Հանրապետության համար։ Հայաստան-Ադրբեջան սահմանին հրադադարի ռեժիմի խախտումները կրում են ամենօրյա բնույթ։ Այս իրավիճակը ուղիղ սպառնալիք է ստեղծում հավաքական անվտանգության պայմանագրի անդամ երկիր հանդիսացող Հայաստանի Հանրապետության համար։ Դեռևս սույն թվականի մայիսի 12-ից հետո Հայաստանը հանդես էր եկել հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության ճգնաժամային իրավիճակների արձագանքման կարգի համաձայն հայ-ադրբեջանական սահմանին տիրող իրադրության մոնիթորինգի նպատակով ՀԱՊԿ առաքելություն գործուղելու նախաձեռնությամբ։ Նախաձեռնությունը ցավոք մինչև օրս կյանքի չի կոչվել։ Հաշվի առնելով, որ Հայաստանը հանդիսանում է ՀԱՊԿ նախագահող երկիր, Հայաստանի Հանրապետության կառավարությանը կոչ եմ անում հանդես գալ հայ-ադրբեջանական սահման ՀԱՊԿ դիտորդական առաքելություն ուղարկելու նախաձեռնությամբ, համաձայն հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության ճգնաժամային իրավիճակներին արձագանքման կարգի։ Միևնույն ժամանակ մեր խորհրդարանական գործընկերներին կոչ եմ անում միջազգային բոլոր ատյաններում հանդես գալ Ադրբեջանի ագրեսիվ քաղաքականությունը և Հայաստանի տարածքների օկուպացիան պարզաբանող և լուսաբանող հայտարարություններով։ Շնորհակալություն ուշադրության համար։ Շնորհակալություն, պարոն Աղաջանյան։ Եզրափակիչ ելույթներ, շնորհակալություն, հարցի քննարկումն ավարտվեց։ Հարգելի պատգամավորներ, քննարկում են կառավարության կողմից ներկայացված անձնական տվյալների ավտոմատացված մշակման դեպքում անհատների